Cafesjian Arvesti Kentronum, որտեղ հրատարված է այս հրաշալի սրահում հրատարված է Arshie Gorky ցուցահանդեսը։ Իրավի պարոն Cafesjian-ի հավաքածուն ավելի արժևորվում Arshie Gorky հավաքածուի ներառման, և սա միակ բնագիր աշխատանքների հավաքածուն է Հայաստանում, որը Cafesjian Arvesti Kentronը պատիվ է ունեցել ներկայացնելու հայ հանդիսատեսին անցյալ տարվա նոյեմբերից, երբ որ բացվեց Cafesjian Arvesti Kentronը։ Եվ ահա այսօր այս երեկոյի ընթացքում մենք նորովի կներկայացնենք Arshie Gorky-ն որպես հայոց մեծ ցեղասպանության անձայն զոհ, որը չդառնալով զոհ 1915-ին, այնուամենայնիվ ճաշակեց այդ ցեղասպանության հրաժարական ոճերի ամբողջ դառնությունը, որը եւ անդրադարձավ իր կյանքում եւ ի վերջո դարձավ նկարչի մատանու Gorky։ Մեր երեկոն բաղկացած է երկու մասից։ Առաջին մասը, որ կկարանա այս սրահում, ուղեցի Arshie Gorky-ն նամակների ինտերցանության և հարգարժան Ռաֆ Խաչատրյանի հասարակության։ Այնուհետև մենք կբարձրանանք հատուկ միջոցառումների սրահ Կասկադի վերջին հարթակում, որտեղ տեղի կունենա պարոն Շահեն Խաչատրյանի գրքի շնորհանդեսը «Ցավի գույն», օրերս է լույս ընձայվել, և մենք կցուցադրենք կինոնկար, ավերագրական կինոնկար Arshie Gorky կյանքի վերաբերյալ։ Շնորհակալություն, և եկեք միասին վայելենք այս երեկոն մեծ արվեստագետի մեծ արվեստը և տեսնենք և գնահատենք, թե ինչպես նկարիչը իր բառերով ասած իր վրսնի ուժով կենդանացնի Հայաստան աշխարհը ամբողջ աշխարհյանը։ Շնորհակալություն։ Ամենաամբողջական ցուցահանդեսն է կազմակերպվել
America, Philadelphia. I took a message in the London, Tate, Patkeresera, and Mikani Shapatedo, Norris Pidigan America, Yev, Dinner Beratsvi, Los Angeles, Artiagan, Sangaran. Որի անունը ընտրվում է ի պատիվ մրցանակավայրի։ Վանի ժողովուրդը մի ինքնատիպ սովորույթ ուներ, երբ ընտանիքում տղա զավակ էր ծնվում, բարդու ծառ էին տնկում։ Հետագայում այդ ծառի վրա փորագրում էին տղայի անունը եւ ծննդյան տարեթիվը։ Ոստանիքն իր ծառը շատ էր սիրում եւ միայն ինքն էր խնամում։ Թուրքերը նախապես ծրագրավորված պետական քաղաքում են 1.5 միլիոն հայ։ Առանց խտրականության համամարտկային այս մեծ ոչրագործությունը համընկավ ոստանի կադոյան Արշիլ Գորկու կյանքի ամենափխրուն շրջանայրը հրաժարվում էր սննդից, որպեսի երեխաները սովամահ չլինեն։ Աշխարից ու մարդկանցից լքված փոքրիկ խոնավ ու մութ կացարանում 1919 թվականի մարտի 20-ին 39 տարեկան հասակում Շուշանիկը սովից մահանում է Արշիլի ու Վարդուհու ձեռքերում։ Սա արդեն մեծ հարված էր։ Մայրը նրա համար աստվածուհի էր։ Գորկին իր ողջ կյանքը, հույզերն ու թախիցը, ուրախությունն ու վիշտը, բնության գեղեցկությունն ու աշխարհի հանդեպ սերը, կորցրած հայրենիքն ու կորցված երջանկությունը ամփոփում էր մոր պատկերի ներսում։ Հետո պիտի գրպանի ճմրթված լուսանկարից փոխանցվեին կտավի վրա եւ անմահանային զույգ աչքեր, որոնք մարդկանց միշտ կհիշեցնեին խղճի մասին։